Eu vais para a substituição da terra que a atuação é que a sumidade que me chevertes. Ucrânia e na Gaza não se quinhar a rede de viola voz e já encalha de sair e ele que chuna e é feito que ban a atuação é que se casem plus a estar idas no cian na Gaza Putin e que Zelensky não se rede de viola voz Putin é ein miak martne ou caro que a não se rede espaterasma e Ուկրաինան այլ ելք չունի, քան գնալ և բանակցություններ վարել Պուտինի հետ։ Իհարկե, Ուկրաինային խաբեցին, ամբողջ աշխարհը խաբեց և Ռուսաստանի Դաշնության դեմ տրամադրեց, Ուկրաինան չհասկացավ, որ ինքը այլ ելք չունի, բայց կարևորը, որ հիմա Զելենսկին հայտարարում է իրենց պատրաստակամության մասին, որ կարող է լինել Պուտին Զելենսկի հանդիպում։ Բանակցությունները վարվել են Բելարուսում և Թուրքիայում։ Չնայած նրան, որ Պուտինը հենց այնպես հաստատ չի հանդիպելու Զելենսկի հետ և պետք է այդ հանդիպումը լինի իրական ցանկությամբ, և խոսքը գնալու ոչ թե պատերազմը կանգնեցնելու մասին, այլ խոսքը գնալու է զիջումների մասին և հետո նոր պատերազմը դադարեցնելու մասին, բայց չի հայտարարվել, թե երբ է Զելենսկին պատրաստվում հանդիպել Պուտինի հետ։ Պատերազմը ընթանում է արդեն 1 ամսից ավելի, Ռուսաստանը ցանկություն ունի այն ամեն գնով հաղթանակով ավարտել մինչև մայիսի 9-ի հաղթանակի օրը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Ալիևի հետ, քննարկվել է հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի հաստատման հնարավոր բոլոր տարբերակները, և Ադրբեջանը ամեն ինչ անում է, որպեսզի նոյեմբերի 9-ի պայմանավորվածության այն կետերը, որը ձեռնտու է միայն իրեն, շուտ իրականություն դառնա, և Եվրոպան ևս քննարկում է այս ամենի չփոխանակ նրան, որ իրենք քննարկեն այդ կետերի մեջ մտնող մի քանի այլ կետեր նաև, որոնք վերաբերվում են գերիներին, որոնք վերաբերվում են հրադադարի պահպանմանը և իհարկե նաև սահմանազատմանը։ Ադրբեջանը ցանկանում է միանգամից ստանալ ճանապարհներ, երկաթգիծ և հաշտության պայմանագիր, ինչը որ ամենավտանգավորն է, ինչը որ նշանակում է հետևյալը. Ղարաբաղը ճանաչել Ադրբեջանի տարածք։ Լեռնային Ղարաբաղը միայն 1 ելք ունի՝ սեփական անկախության հռչակումը, և իհարկե այդ անկախության ճանաչումը մի շարք այլ պետությունների կողմից, բայց ով է փոքրիկ Ղարաբաղի համար դուրս գալու մի շարք այլ պետությունների դեմ, որոնք աջակցում են Ադրբեջանին և Թուրքիային։ Իհարկե, եթե Ղարաբաղը չմտածի, որ Ռուսաստանի Դաշնության կազմ մտնելը ավելի ձեռնտու է, քան անկախության հարց քննարկելը, սա Լեռնային Ղարաբաղում ապրող բնակիչների գործն է և իրենց ցանկությունն է, և այդ ցանկությունը կկատարվի, եթե նրանք դա շատ ուզենան։ Ռուսական խաղաղապահները հենց այնպես այդտեղ չեն գտնվում, և բոլորս էլ հասկանում ենք, որ մի օր Լեռնային Ղարաբաղը կամ անցնելու է Ադրբեջանին, կամ էլ անցնելու է Ռուսաստանին, իսկ անկախության մասին ոչ մեկ չի խոսում ու չենք հասկանում, թե իրականում ինչ էինք ուզում 30 տարի, պահել էինք, որ ինչ անենք վերջում, որ վերջում տանք ադրբեջանցներին ու մենք էլ ունենանք լուրջ կորուստներ, ու հետո շարժվենք ադրբեջանական և թուրքական խաղերով մեր սեփական երկրից, ճանապարհ տրամադրենք Ադրբեջանին և Թուրքիային։ Համենայն դեպս հիմա Ադրբեջանի մասն է խոսքը գնում, բայց չի բացառվում, որ թուրքերն էլ միանան այդ ճանապարհին։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ։ Թուրքական լրատվամիջոցները հայտնում են այն մասին, որ Էրդողանը 1 շաբաթ է արդեն գտնվում է բժիշկների վերահսկողության տակ և կոմայի մեջ։ Էրդողանի որդին այս ամեն ինչի մասին հայտնել է տվյալը, որ նա գտնվում է հիվանդանոցում զուտ առողջական հետազոտությունների համար, նրա այդ ամեն ինչ կարգին է, բայց թուրքական լրատվամիջոցները պնդում են, որ Էրդողանը ոչ թե հետազոտությունների է գնացել, այլ վիճակը այնքան է վատացել, որ ստիպված է եղել գնալ հիվանդանոց, և նա գտնվում է անգիտակից վիճակում, քանի որ հիվանդությունը արդեն գլուխ է բարձրացել, և այս հիվանդությունից պրծնելը բավականին դժվար է։ Երկար տարիներ Էրդողանը տառապում է քաղցկեղով եղով, և այս հիվանդության պատճառով նա ամիսներով բացակայել է
երկրից բուժումները ստացել աշխարհի ամենալավագույն հիվանդանոցներում, բայց ապարդյուն Էրդողանի կյանքին հաշված օրեր են մնացել, հայտնում են այս մասին նրան բուժած բժիշկները, ովքեր իրենց ձեռքի տակ ունեն հստակ ինֆորմացիա, թե ինչ առողջական խնդիր ունի Էրդողանը, և այդ ամենի վերաբերյալ ունեն հետևյալ լուծումը. Էրդողանին հրատապ խորհուրդ են տվել լքել նախագահի աթոռը և ավելի չբարդացնել իրավիճակը. Էրդողանի կյանքը գնահատում են մի քանի օրվա, և Թուրքիայում արդեն տարածվում են տեղեկություններ, որ նա հրաժարական է տվել և նրան փոխարինելու է իր Փեսան բայրակտարը, որ ստեղծել է նաև բայրակտար անօթաչու թռչող սարքերը, և Էրդողանը իր որդուն թողած ընտրում է իր Փեսային իրեն հաջորդող, քանի որ նա Թուրքիային տվել է անօթաչու թռչող սարք, որը Լեռնային Ղարաբաղում մեծ հաջողության է հասել, իսկ հիմա էլ հաջողության է հասնում ռուսների դեմ պայքարում։ Իդեպ ռուսական կողմից նշել են հետևյալը, որ իրենք շատ վատ են տրամադրված Թուրքիայի այդ որոշմանը, և իրենք գտնում են, որ Թուրքիան իր բայրակտարներով սպանում է ռուս զինվորներին, և դրա մեջ իրենք բարեկամություն չեն տեսնում, ու Թուրքիային ևս ներգրավում են ոչ բարեկամի երկրների ցանկում։ Իդեպ Ռուսաստանը նման ցանկ հրապարակեց, և քիչ-քիչ այդ ցանկի երկրները ավելանում են, և Թուրքիան ու Ադրբեջանը ևս հավակնորդն են, որ կմիանան այդ ցանկի մյուս երկրներին։ Ադրբեջանը և Թուրքիան բաց այդ կերպով աջակցում են Ուկրաինային ոչ միայն քաղաքական ելույթների ժամանակ, այլ նաև իրենք ռազմական օգնություն են տրամադրում, ինչը որ արդեն լուրջ խնդիր է ռուսների և ադրբեջանցների կամ թուրքերի մեջ։ Նրանք ինչ-որտեղ նաև ունեն պայմանագրեր, որոնք խախտվել է, օրինակ Ադրբեջանի հետ ունեն պայմանագիր, որ Ադրբեջանը խախտել է, և Ուկրաինայում Ռուսաստանը վերջացնելուն պես միանշանակ անդրադարձ է կատարելու Ադրբեջանին և Թուրքիային ու մնացած բոլոր այն երկրներին, որոնք այս ընթացքում փորձել են Ռուսաստանի մեջքից հարվածներ հասցնել։ Ռուսաստանը իհարկե գրել է իր թշնամիների ցանկը, և հիմնականում ինքը առաջին հերթին հարվածը հասցնելու է Սովետական Միության նախկին երկրներին, ովքեր այսօր Ռուսաստանի դեմ դուրս եկան, Ադրբեջանը առաջինն է, և հիմա ուղղակի Ադրբեջանին չեն ուզում կոպիտ արձագանքել, որովհետև Ադրբեջանը Եվրոպայի նավթ ու գազ է մատակարարում, և Ռուսաստանից հրաժարվելուց հետո Եվրոպան հիմնականում Ադրբեջանից է ստանալու գազը և նավթը։ Ռուսաստանը ուզում է Ադրբեջանի այդ որոշման վրա ազդել ինչ-որ կերպ, և դրա համար չեն ուզում լարել հարաբերությունները, բայց եթե Ադրբեջանը դրան էլ չգնա, ապա ստիպված լինելու են մի քանի տեղ ադրբեջանցներին լավ դաս տալու։